Ամերիկայից ծրագիրը սկսելուց առաջ, որ նվիրված է տիարն ընթերացին, հայր մերով սկսենք արարողությունը։ Օրհնի արդ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Այս հրաշալի միջոցառմանը, որ նվիրված է տիարն ընթերացին, տոն, որ գալիս է մեր ավանդության խորքերից և որը դարեր շարունակ զորավոր է պահել մեր ընտանիքները, այս տոնը ընտանիքի տոն է, հայկական զորավոր ընտանիքի տոն է, և այս կապակցությամբ ես իմ շնորհակալությունն ու երախտագիտությունն եմ բերում բոլոր կազմակերպիչներին և նվիրատուներին, բոլոր այն մարդկանց, որոնք որ ջանք և եղան չխնայեցին, որպիսի այսօր այս համերգային ծրագիրը իրականանա, որպիսի ավելի շքեղ և ավելի գեղեցիկ կարողանանք նշել այս գեղեցիկ տոնը։ Պատրաստել տարբեր խաղեր կազմակերպել։ Տոնի ժողովրդական առավել տարածված դրսևորումներից է խարույկ վառելը և հենց այս պահին էլ բազում եկեղեցիների բակերում խարույկներ են վառվում։ Խարույկ, որոնցից վառված ճրակները տուն տանելով հաղորդակից են դառնում մեր Տիրոջից, Հիսուս Քրիստոսից բխող լույսին և ջերմությանը։ Ահա այս համոզումով մայր եկեղեցու կանդրից վառված ճրակով վառենք խարույկը,
որի լույսի եւ ջերմության խորհրդով ընթարաց գնանք Աստծուն, ընթարաց գնանք նաեւ սիրուն